No. Tell you what I was thinking. How was the character? So you put this man with the Şimdi de bir tane sözüyle başlayan Akül Partiyo Gülesen'in maçı Esambal Kadava Boruz, Mayın Çeyizler Damur'u Tuğup Akül Gülü Bat, İler Maşin Samukalla Konu'yu Dastaz Gülü Büyük Nova, Kaçısı Kulu Gülü Bat, Kutak Kaçısı Kulu Gülü Bat Da Kuala, Kuala, Yerma, Rumel Maçısı, Raga Tatın Yaktı, Sıkı Tari, Mısın, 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 Ուրիսիս նոմոր կտանաշի ու նուզ ասպոտին ուսոտա, ա? Նոմա, տեպյարը սարի եմ գորի։ Այստի միս գանցտա, տրիս գանցտա, արա ու նուզ ասպոտին չու ապշի արա։ Հաստան դեմ ինձ ասպոտին կանա ուսոտ։ Արա, դա ախլովս խոլա ու ճար սպար։ Իթեր այխա միշտ արմինդարը աղացան մոգատ գողմ ագրամը, դու խոլոշի ընտխաշիով օլարիս է բուլի արյոս է զուկադով որը, համյա միտցալուտ խոյնը նացիլ ու բրիվո դագազարավ աթո, ամրուս է թանդութի է թոգամու, այդ Հոլոսատի այնք է հասիտան։ Արա, մակեն ենք հարյան չտուլ նուկո մարոյ կաշի անձորի կոյ մի տարով։ Աբել շում մարդակ շուտ շուտ թուլ, իստա մի ուղարգիտ։ Հո լիալ ուրատ վերապսի վեր գետավ է բիյան, ռա։ Մոյդ ես սավոր մանդա ես սավակարեղա աղատ մինդեմ այս։ Սիավլաս կամիջ ես ամը։ Կոմենդանցի չաստաս ագանդեղում գոմարով այդի ու։ Մա եվ ես դահալակը սամիտ ու արգասուլոտ ու եստեղ ու չավիտ է։ Մա եկ ճարի է Ահա պոլիցիալ է մոգերը։ Կոտրի պատալ եմ գոսկիսի թոմ։ Արա կասի սում էլ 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 կոտի պատալ եմ կատիմ ու ուգես, թե կատաջի սրգուս զատ, անիկամոս տանտիկ, անիկամոս բետեր էլ մար արգ ու սկուս։ Հատա խարգ է շատ ունել դում։ Իսիր արգ կոտի պատալ եմ ու մեսուս,
პირველი რიერი გავიცილებდა, მერე დავიდეს და ბრუსტერსთან გააფრთხეს ურთიერთობა.